Հանրապետությունը շարունակվում են 20 գյուղավարժական հավաքները, որոնց ներգրավում են Պայստազորի առաջին և երկրորդ կարգերում աշխարված շարքային, ենթասպայական և սպայական կազմերի քաղաքացիները։ Ներգրաված անձնակազմը բավականին մեծ ցանկությամբ, կամավորության նաև սկզբունքով ներկայանում են զինկոմիսարիատներ և բարձր տրամադրությամբ, ինչպես նաև մարտական տրամադրությամբ մեկնում են վարժական հավաքներին։ Կամավոր եմ գնում։ Կամավոր հիմունքներով հավաքներին ներգրաված քաղաքացիներից մեկն էլ Խաչատուրն է, 44-օրյա պատերազմի մասնակիցն ասում է, բոլորիս պարտքն է գործող հոգալ հարազատների և հայրենակիցների անվտանգության մասին։ Առաջինը գնում եմ իմ երեխայի համար, սահմանպայելով, որ իմ երեխան տունը հանգիստ լինի ու սպասի իր պապային։ Խաչատուրի նման, նույնպես կամավոր, 20 գյուղավարժական հավաքներին է ներգրավել նաև նրա ավագ եղբայրը, Գորյունը։ Աղբերս հետ հիմա ես էլ փոքր աղբերս ա, պիտի հետեթամ։ Ապրիլյան մարտական գործողությունների և 44-օրյա պատերազմի վետերանն անկեղծանում է, ինչպես նախկինում, այնպես էլ այժմ, մեկնում է ապացուցելու, սահմանին կանգնած հայ զինվորը միայնակ չէ։ Մենք միշտ էլ զինվորի կողքին ենք եղել, մենք գնում ենք զինվորների կողքը կանգնելու, ասելու, ձեր ցավը տանեմ, դուխով եկեք։ Իմ առաջին քայլը Արցվաշենում եղել, 1 տարեկան եմ եղել, այնտեղ եմ ասել առաջին քայլը անել։ Շարունակելով խոսքը Դավիթ ընդգծում է, վարժական հավաքները եւս մեկ միջոց են բոլորին ապացուցելու մեր ազգի համախմբվածությունն ու հայերենը միասնաբար պաշտպանելու պատրաստակամությունը։ Մենք միշտ հաղթել ենք, երբ որ մենք ներքուստ եղել ենք համախմբված։ Համարում եմ, որ պետքա համախմբենք, մհերն էլ վերջապես արտանա։ Հարասարակ, խոսելով 20 գյուղի վարժական հավաքների մասին, դրան ներգրաված քաղաքացիներն ու նրանց հարազատները միաբերան կրկնում են. Անցած պատերազմը մեկ անգամ ևս կարևորեց բանակի նշանակությունը, ըստ այդմ բոլորիս պարտքն է առնվազն նման կերպ մասնակցություն բերել հայերենի պաշտպանության գործին։ Տղայիս ճանապարհում եմ լավ սրտով գնալ լավ ծառայի հետ գա։ Մարտական անգետրությունը դեմ գնում, գնում ենք նույն նպատակը, որ սահմանները երկերը պահենք։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։